Թավշյա փոխությունից և վարչապետի պաշտոնում իշխանավարումից 1.5 տարի անց Նիկոլ Փաշինյանը չափազանց կոշտ գնահատականներ է հնչեցնում պետական կառավարման համակարգի վերաբերյալ, մեղադրելով հեղափոխությանը դիմադրելու մեջ։ Այս տարվա տնտեսական բոլոր բաները, ցուցանիշներ և ընդհանրապես ամեն ինչը արվում է իհեճուկս պետական կառավարման համակարգի։ Ես ուղիղ ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ինչ հաջողություն և ձեռքբերում մենք այսօր ունենք, մի քիչ ամբողջը 100% իհեճուկս պետական կառավարման համակարգի, իհեճուկս կոռուպցիայի դեմ պայքարը էլի տեղի է ունենում իհեճուկս պետական կառավարման համակարգի, որտեղ ամբողջ իրավապահ համակարգին պետք է ժամանակը, որոշ ժամանակ անց, ժամանակ անց ասես, բա ինչ եղավ, բա ինչ եղավ։ Ամբողջ պետական համակարգը, այո, հեղափոխությանը դիմադրում է ամբողջ պետական համակարգը, և այդ դիմադրությունը ես ջարդելու եմ։ Դիմադրության ու սաբոտաժի մասին Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ չէ, որ բարձրաձայնում է, ասում է քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանը, բայց ըստ նրա հեղափոխական ալիքի վրա իշխանության եկած ուժը ոչ թե դիմադրությունը ջարդելու, այլ համակարգը կառավարելու խնդիր պիտի դնի իր առաջ։ Հեղափոխությանը դիմադրություն ցույց տալու առաջին գործոն, որպես նշում է քաղաքականը։ Գուցե կան մարդիկ, որոնք լինելով, շարունակելով մնալ համակարգում, այդուհանդերձ չեն ընդունում նոր իշխանությանը, նոր փոփոխությունը և փորձում են ասես մանր սաբոտաժային դրսևորումներ անել, բայց նաև չեմ կարծում, թե այս երևույթը կարող է շատ մեծ և ազդեցիկ լինել։ Հեղափոխությանը դիմադրելու երկրորդ գործոնը մոտիվացիոն է, որը համակարգում է առաջացել կոռուպցիան մերժելու իշխանության իջեցրած պատվերից, կարծում է Բադալյանը։ Չկան կոռուպցիոն գումարներ, հետևաբար կա բնական դիմադրություն հեղափոխությանը։ Ամբողջ համակարգը աշխատել է այդ շարժիչով։ Հիմա բնականը հեղափոխությունից հետո փոխվում է տրամաբանությունը և կոռուպցիան դուրս է բերվում որպես շարժիչ, և այստեղ առաջանում է մոտիվացիոն ճգնաժամ, խնդիր, արդեն նույնիսկ մտածողության, հոգեբանության, ընկալումների սահմանում։ Առավել ևս, որ պետական համակարգում այդ նախաձեռնողականությունը ինքնին որպես երևույթ, որպես խրախուսելի վարքագից բացարձակապես չի եղել նախկինում, հեղափոխության տեմպի, դինամիկայի, պահանջների, սպասումների ֆոնին, այս երևույթը էլ ավելի անարդյունավետությամբ է դրսևորում և ընդհուպ ստանում արդեն դիմադրության բնույթ։ Կառավարման համակարգից դժգոհ է ոչ միայն Փաշինյանը, այլև ըստ որոշ հարցումների քաղաքացիներից դժվար զանգված, մասնավորապես միջազգային հանրապետական ինստիտուտի հրապարակած տվյալների, հարցվածների 27%-ը այս իշխանության ամենամեծ ձախողումը համարում է վատ կառավարումը։ Քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանը կարծում է, որ կոռուպցիայի դեմ պայքարը արձանագրում է ֆիասկո, լիակատար ձախողում, որի պատճառը ոչ թե պետական կառավարման համակարգի դիմադրությունն է, այլ Նիկոլ Փաշինյանի ընտրած ռազմավարությունը։ Ի սկզբանե նրանք որոշեցին, որ պետք չի քաղաքաիրավական գնահատական տալ նախորդ քրեական ռեժիմին, և դրանով զրկեցին այս կոռուպցիայի դեմ պայքարը քաղաքական հենարանից, բացի դրանից իրենք չարեցին լուստրացիա, այսինքն այն քրեական ռեժիմի իշխանապաշտպան մարմինները, իրենք քաղաքական մանիպուլյացիայի առումով հանրային տիրույթում ենթարկեցին փոփոխության, այսինքն մարդկանց վերաբերմունքը իսկապես փոխվեց այդ մարմինների նկատմամբ հեղափոխությունից հետո, բայց այդ մարմինները չփոխվեցին, և իրենցից ոչ մեկ, այդ ղեկավարությունից ոչ մեկ չզղջաց, որ այդ մարմինները տարիներ շարունակ սպասարկում էին քրեական ռեժիմը։ Կոռուպցիայի մեջ թաթախված հին համակարգի ներկայացուցիչները մինչ օրս մեծ ազդեցություն ունեն պետական կառավարման համակարգի վրա, ասում է Ղուկասյանը, ահա և դիմադրության կարևոր օջախ։ Նոր կառավարության 50%-ը դա հին համակարգի ներկայացուցիչներն են, և ասել, որ սա պատահականություն է, սա պատահականություն չի, սա 50-50 այդ ավանդույթի իրագործումն է, և իմ կարծիքով նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյանը չէր ընտրել այն ճանապարհը քաղաքական ուղին, որը որ
կնշանակեր, որ գնում է կոռուպցիայի դեմ իրական իսկական պայքարի գործընթաց Հայաստանում։ Եվ ընտրվեց իմիտացիայի ճանապարհ, այդ պայքարի իմիտացիոն քաղաքականությունը տիրեց 1.5 տարի, այսօր քաղաքացիները հոգնել են։ Տեսեք, այդ արարեցին, որ Սերժ Սարգսյանի նկատմամբ քրեական հետապնդում է սկսվել, բայց արկանիշը դրանից Նիկոլ Փաշինյանի էապես չփոխվեց։ Եվ վստահությունը չավելացավ և տրամադրությունները չփոխվեցին։ Գնաց կգնաց արդեն, ոչ մեկ չի հավատում Նիկոլ Փաշինյանի այդ պահվածքին և այդ հայտարարություններին, որ ինքը մտադիր է մեր երկրում փոխել այդ իրավիճակը, իսպար վերացնել կոռուպցիան, նախկին ռեժիմի կոռուպցիոն գործողությունները բացահայտել։ Ըստ Անդրեաս Ղուկասյանի, կազմակերպված հանցավոր համագործակցության դեմ պետք է քրեական գործառուցվեր, համակարգված կոռուպցիայի հեղինակները պետք է կանգնեին դատարանի առաջ, ինչը տեղի չունեցավ և այսօր վարչապետը քաղում է պտուղները։ Նիկոլ Փաշինյանը փորձում է մեղավոր գտնել և որպես մեղավոր, ռուսերեն ասած, կազյոլ ատպուշենի։ Հանրությանը ներկայացնում են այդ պետական համակարգը, բյուրոկրատիան և ասում են, այդ ինքն է մեղավոր։ Կոռուպցիայի դեմ պայքարը իրականում վերածվեց քաղաքական նպատակներով մոնիպոլյացիաների, երբ ինչ-որ դաշտ պարբերաբար նետվում են այդ տեղեկություններ, որ քրեական գործ հարուցվեց, այս ինչի նկատմամբ, այն ինչի նկատմամբ և այլն, և հետագայում այդ ամեն ինչը տենց արկախված մնում է։ Եվ այսօր կունենայինք արդյունք։ Հետաքրքիր զուգատիպությամբ վարչապետի երեկվա խիստ և կտրուկ հայտարարությունից հետո այսօր իրավապահները խոզարկել են նախկին իշխանության կարկառուն ներկայացուցիչ Ռուբեն Հարապետյանի տունը, թե ինչ գործի շրջանակում էր գործողությունը և իրավապահները ինչ են հայտնաբերել, կհայտարարվի առաջիկայում։